Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ուղիղ 10 տարի առաջ այս օրերին պատերազմ էր, որը տևեց ընդամենը 4 օր և բոլորիս հիշողության մեջ մնաց որպես քառօրյա պատերազմ։ Այն ավարտվեց ապրիլի 5-ին ժամը 12-ին, երբ թշնամին նախօրեին պարտադրված էր հրադադար խնդրել։ Ապրիլի 4-ին Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայր հրավիրված ԵԱՀԿ անդամ երկրների դեսպանների ներկայությամբ ես արդեն հայտարարել էի, որ եթե ռազմական գործողությունները շարունակվեն և ստանան լայնածավալ բնույթ, Հայաստանի Հանրապետությունը ճանաչելու է Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Հարգելի հանրապետականներ, ողջունելով բոլորիդ, մեր կուսակցության հերթական 18-րդ համագումարում առաջարկում եմ, մինչ մենք կանցնենք այսօրվա մեր աշխատանքին, հիշենք և հարգանքի տուրք մատուցենք քառօրյա պատերազմում հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը զոհաբերած մեր նահատակ հերոսների լուսավոր հիշատակին։ Նրանք աներևակայելի խիզախության և անձնազոհության բազում օրինակներ են ցույց տվել։ Երախտագիտություն հայտնենք այն բոլոր զինվորականներին, բարձրագույն հրամանատարական կազմից մինչև շարքային զինվոր, ովքեր այդ պատերազմում ագրեսոր թշնամու պլանները ձախողեցին և մի քանի օրում պարտադրեցին հրադադար։ Մեկ րոպե լռությամբ հարգենք ինչպես քառօրյա պատերազմում, այնպես էլ բոլոր ժամանակներում մեր հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը զոհած քաջորդիների անմահ հիշատակը։ Փառք և պատիվ նրանց։ Շնորհակալ եմ։ 2016 թվականի ապրիլյան պատերազմի արդյունքները մեր բանակի ուժի, դիվանագիտական արդյունավետ աշխատանքի, համազգային կամքի և միասնականության վկայությունն են։ Եվ այսօր, երբ լրանում է քառօրյա պատերազմի տասնամյակը, մենք պարտավոր ենք հիմնավորապես գնահատել այդ օրերի իրադարձությունները, դրանց ազդեցությունը բանակցային գործընթացի վրա և մեր երկրի ներքաղաքական կյանքում։ Ակնհայտ է, որ լայնամասշտաբ ռազմական գործողություններ սկսած հակառակորդի նպատակները ձախողվեցին, որովհետև նա չկարողացավ ոչ միայն կոտրել մեր պաշտպանական առաջնագիծը, այլև մեր միասնականությունը, հավատը և արժանապատվությունը։ Այդ օրերին համախմբված աշխարհասփյուռ հայ ժողովուրդը ցույց տվեց, որ իր ընտրությունն արժանապատիվ խաղաղությունն է, իսկ ինքնապաշտպանությունը իր բնորանում անվտանգ ապրելու երաշխիքը և անօտարելի իրավունքը։ Այդ օրերին թե հայկական բանակը, թե հայկական դիվանագիտությունը միասին ծառայում էին երկու հայկական պետությունների և հայ ժողովրդի շահերին։ Բայց դրսից ֆինանսավորվող տարբեր կազմակերպություններ կարճ ժամանակ անց սկսեցին նպատակաուղղված հրահյուրանքներ տարածել, իբր հայկական կողմը ունեցել է մեծաթիվ զոհեր, զինվորները ունեցել են զինամթերքի և սննդի պակաս, զինտեխնիկան ապահովված չի եղել դիզվառելիքով և տարատեսակ վարկաբեկիչ,
անհիմն բամբասանքներ ու մեղադրանքներ հայկական բանակի վերաբերյալ։ 2018 թվականի իշխանազավթումից հետո բանակի միտումնավոր վարկաբեկման ու թուլացման ծրագրի շրջանակներում Հայաստանի կառավարիչները շարունակեցին տարաբնույթ և զազրելի շահարկումներ, բամբասանքներ ու հերյուրանքներ տարածել ապրիլյան քարոզիա պատերազմի մասին, հետո ազգային ժողովում ստեղծեցին քննիչ հանձնաժողով և ստիպված եղան համակերպվել այն իրողության հետ, որ այդ ամենը սուտ էր, կեղծիք, թույն ու զազրախոսություն։ Իրական էին մեր տղաների սխրանքները, մեր հաղթանակը և մեր միասնությունը։ Այդ օրերին ժողովուրդը մեկ ամբողջություն էր, պետությունն իր բանակով, հայրենիքի պողպատե վահան։ Պայքարի օրեր էին, արժանապատվության օրեր, միասնության, հերոսությունների ու ճակատագրական օրեր։ Դրա մասին ես հանգամանորեն խոսել եմ և քննիչ հանձնաժողովում, և իմ առաջին մամուլի ասուլիսի ժամանակ։ Իդեպ, այսօր ցանկանում եմ կրկին անդրադառնալ պարբերական քարոզչական դաշտ նետվող այն թեզին, թե ինչու նախկինում Արցախի անկախությունը չճանաչեցիք։ Անշուշտ հիշում եք, 2008 թվականին օգտվելով ներհայաստանյան քաղաքական խժդժություններից Ադրբեջանը ձեռնարկեց դիվանագիտական հարձակում և ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում հասկացրեց մադրիդյան սկզբունքներին հակասող բանաձև։ Այդ բանաձևին դեմ քվեարկեցին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ բոլոր երկրները, այն չստացավ նաև Եվրոպական միության անդամ երկրների աջակցությունը։ Եվ այդ ժամանակ մենք Մինսկի խմբի համանախագահ երկրներին փոխանցեցինք, որ Հայաստանը երկու դեպքում կճանաչի Արցախի հանրապետության անկախությունը։ Առաջին, եթե լինի երկարատև լայնածավալ պատերազմ, և երկրորդ, եթե Մինսկի խմբի համանախագահները չսաստեն ադրբեջանական դիվանագիտական ոտնձգությունները Արցախի հարցի լուծումը տեղափոխելու այլ, այդ թվում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի հարթակ։ Երբ Հայաստանի կառավարիչներն են շահարկում այս հարցը, ապա արձագանքս շատ պարզ է։ Արցախի ճանաչումը այս երկու առիթներից դուրս ինքնին կբերեր միջազգային հանրությունից Հայաստանի մեկուսացմանը և լայնածավալ պատերազմի։ Նախկինների օրոք լայնածավալ պատերազմ չի եղել։ Չի եղել մեր մարտունակ բանակի և մեր դիվանագիտական արդյունավետ աշխատանքի շնորհիվ, հետևաբար բանակցային գործընթացը հարվածի տակ չի դրվել։ Սրանց օրոք 2020-ի պատերազմը ցավոք արդեն լայնածավալ մասշտաբեր ընդունել, աղետալի հետևանքներ ուներ և չկանգնեցվեց մի վախկոտ պոպուլիստի պատճառով ու ձգվեց 44 օր, ինչ եթե իրեն դավաճան չասեն։ Հարց եմ տալիս, եթե այս բոլոր գործոնները կային, լայնածավալ և երկարատև պատերազմ, որն իր հակառակ միջնորդական ջանքերի կանգ չէր առնում, ապա ինչու չճանաչեցիք Արցախը, էլ ինչ կարող էր լինել այդքանից հետո։ Իսկ երբ նման պնդումներ հնչում են դրսից, թե անգամ դուք չճանաչեցիք, մեզնից ինչ եք ուզում։ Ես հասկանում եմ, թե ինչու, ինչ քաղաքական նպատակահարմարությունից կամ պահի շահերից ելնելով են դա անում, բայց փառք Աստծո, բանակցային գործընթացի մասնակիցները դեռ կան, և միթե նրանք չգիտեն, որ հենց ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ էինք պայմանավորվել
չշտապել, չհրահրել պատերազմ եւ չձախողել Մինսկի խմբի աշխատանքները։ Մեկ բան ակնհայտ է, որ եթե 2016 թվականի հաղթանակից հետո մեր ժողովրդի մեջ վերստին ամրապնդվել էին ազգային բարձր արժանապատվության, միասնականության, հայոց բանակի նկատմամբ հավատի զգացումները, ինչպես նաև բանակցային սեղանի շուրջ հայկական կողմի դիրքերը, ապա ցավոք 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո ապազգային կապիտուլյատ կառավարիչների գործունեության հետևանքում Հայաստանում ձևավորվեց ներքաղաքական ծանր ճգնաժամ, հուսահատություն, կապիտուլյացիայի ենթարկված երկրի ղեկավարը պետք է հեռանա։ Հակառակ դեպքում երկիրը կրում է անդառնալի եւ անհամաչափ կորուստներ։ Ավաղ Հայաստանի կառավարիչը պետությունը պաշտպանելու փոխարեն նախընտրեց պահել իր աթոռը եւ մենք ցավոք կորցրեցինք մեր հայրենիքի մի մասը, իսկ մյուս մասին Հայաստանի Հանրապետությանը շարունակում է վտանգ սպառնալ։